mi evnuin Christosne, aio mi evnuin Christosne. Sagain mi evnuin havatkne. Voci, gnav ev erpek, mi evnuin havatke che. Եվ եթե միևնույն հավատքը չէ, ուրեմն մենք հաղորդակցություն չունենք իրենց հետ։ Եվ առօր համար շատ վտանգավոր է, որ մեր եկեղեցվոր զավակները նույնիսկ լսելու նպատակով երթան և ներկա գտնվին իրենց ժողովարաններու մեջ։ Ինչու՞։ Քանի որ ժողովարաններու մեջ շատ բնականաբար պիտի խոսվի Սուրբ Գիրքի մասին։ Այնտեղ հարցը չունենք, բայց հարցը ինքնին ոչ թե Սուրբ Գիրքի մեջն է, այլ թե իրենք ինչպես կհասկնան այս հարցերը։ Եվ բնականաբար այնտեղ նաև պիտի խոսվի ավանդություններու մասին, որոնց կմերժեն։ Այնտեղ նաև պիտի խոսվի սուրբերու բարեխոսության մասին, որու մասին պիտի ասեն, որ չկա, որովհետև ովքեր որ այս աշխարհին հերացան, ոչ մեկ բարեխոսություն չկա, աստվածածնա բարեխոսություն չկա և այլն։ Այնպես որ ես պիտի նախընտրեմ և պիտի թերատրեմ մեր բոլոր ունգնդիրներում և մեր ժողովրդի բոլոր զավակներում, որ ովևէ մեկ ձևով չփորձեն առնչություն ունենալ բողոքական եկեղեցվոյ հետ, կամ այս եկեղեցվո գոչված ովևէ մեկ ճյուղավորումներու հետ, որովհետև ինչպես ասի, շատեր են, բազմաթիվ են այդ ճյուղավորումները և ամեն մեկ ունի իր անձնական տեսակետը, իր անձնական մտածելակերպը։